Ամանորը նշելու տրամադրություն ունե՞ք։ Դե ոչինչ, փառք Աստծո, դե մի ինչ ասենք, մեր իրավիճակն էլ սա է, ոչինչ։ Իհարկե կա։ Չէ, չկա։ Ինչի՞, ի՞նչ դա խանգարում։ Ուղղակի չկա։ Ի հնարավորություն չի, որ սա անում ենք։ Տրամադրություն չկա, որովհետև ամբողջ բարեկամներս ցրված են, ես մենակ եմ, ում համար սեղան սարքեմ, երբ գիտեմ, որ մտնող էլ չկա, ես ուրիշ տեղ չեմ էլ գնալու։ Տարիքս են չի, որ հանդիսությունների մասնակցեմ։ Ճիշտն ասած, ոչինչ, այդքան ոչ վատ, ոչ բացասական, ոչ դրական է։ Չէի ասի։ Ելնելով մեր այս վիճակից, հատկապես թոշակառուների, ես ինքս թոշակառու եմ։ Դե ժողովրդի հետ մի քիչ ուրախանում ենք, էլի, բայց չի ստացվում, ասես ջան։ Նոր կյանքի սկիզբ է, նոր տարին ոչ չի լինի։ Այդ տրամադրությունը միշտ էլ պետք է լինի, բայց որ մտշխոր ես մտածում, տենց տրամադրություն այդքան չի լինում։ Հանուն մեր երեխանց պետք է մենք ամեն բանը լավ նայենք։ Ինձ մոտ այդքան էլ չէ։ Ես Արցախից եմ, տրամադրություն չկա։ Փեսաս չկա, настроение չկա, заложника, заложника, հա։ Անհատ կորած է։ Ճիշտը որ խոսանք, այդքան էլ չէ։ Երեխեքի տրամադրությունը որ լավը լի, մերն էլ լավ կլի։ Աչեով երեխեքը սաղ թոռներս Մոսկվա են, մենք էստի մարդու կնիկ, կնիկս հիվանդ, ես հիվանդ, ինչ ենք անի։ Չէ, ինչի տրամադրություն, ոչ մի բանը չեմ ա, ինչի տրամադրություն ունենաս, ինչով։ Թոշակառուն 36 հազար դրամ թոշակ ա տալի, այդ մարդը ինչով նոր տարի անի, որ տրամադրություն ունենա։ Այդքան չէ։ Ի՞նչն է պատճառը։ Երկրի վիճակը, պատերազմական այս խժդժությունները, մյուսը, մյուսը։